Նայեք ստեղ, վրացին, Բուգիանիշվილი։ Էջը ստուգել եմ, իսկական վրացի ա, Եկաբիձա ա, թոռների նկարներով, ընտանիքի նկարներով։ Գրել ա. «Это, наверное, Москве не видел грузинок, а то так бы не говорил бы об армянах, о армянах»։ Եկա մարդ ա, ոնց ա իրան թույլ տալի, գալիս ա հոլովակում, որտեղ ոչ մի բան չկա իրանց մասին, ուղղակի ես ասում եմ, որ հայերի մասին ոնց ա խոսացել, ոնց ա գեղեցկությունը նշել։ Պատկերացնում եք սրանց նախանձությունը, թարախությունը ինչ աստիճանի ա, որ չեն դիմանում, գալիս են հոլովակների վրա այսենց գրում են։ Էս երկրորդն էլ, որ գրել ա Կարինա Պետրոսովան, Վրաստանի հայ ա։ Սրան էն մյուս էջումս բլոկել եմ, շպրտել եմ, նոր ստեղ էլ բլոկեցի իրան։ Հեսա ստեղից էլ կհանեմ, կշպրտեմ, կջնջվի։ Իմ մասին ինչ էր ա գրել, էդ հələ ջանդամ, որ ինձ ա ատում, բայց նայեք, դա վերջին նախադասությունը, այդ եմ ես ձեզ ասում, ինչի եմ ես իրանց այսենց օդ հանում, որովհետև իրանք Հայաստանն են ատում, ատելով ատում են, ժողովուրդ, դուք չեք պատկերացնում, ոնց են կատաղում, ոնց են ջղայնանում, որ հանկարծ հայերի մասին անգամ լավ ա խոսվում։ Հələ նայ ինչ ա գրել։ Если так любишь Армению, что удрала оттуда? Езжай туда и живи с этими неверными, как ты։ Հասկացաք, ժողովուրդ, ու սա հայ ա, չասեք, որ չէ, սա կարող ա ֆեյք ա, ինչ ա, սա նենց, ես նրան լավ եմ հիշում, ինչեր էր գրել, որ հանել եմ իրան, պատասխանել եմ ու բլոկել եմ, հիմա մյուս էջիս վրա ա եկել։ Հայ ա, Վրաստանի, այս սենց են մտածում։ Դուք հիշում եք այն հոլովակը, որ Քյամրանի հետ նստել էր Վրաստանի հայը, կինը, ու ասում էր «Грёбаная Армения» ու հայաստանցիք են մեղավոր, որ Ադրբեջանում ինչ որ դուք արել եք, հայաստանցիներն են մեղավոր։ Այս տեսնում եք ոնց ա գրում։ Սենց են միշտ գրել, սենց են միշտ ասել։ Дальше նայեք, գիտեք, էս վերջն ա։ Ասում եմ, էս սրանց բաց ենք թողում։ Նայեք, նորից վրացին վատացել ա, это женщина-всезнайка։ Էդ էլ ջանդամ։ Հələ նայեք, նույնը։ Աղջի, ամոթ չի։ Վրաստանը, ինչ ա որ ես ասում եմ, Մարկ Տվենը հայ աղջիկներին գովել ա։ Դրանից ինքը վատացել ա։ Դե պարզ այս քոչվորները հեսա ինչեր են գրում, հələ այսա даже չեմ կարա կարդամ, նենց կեղտոտ բառեր ա գրել։ Ընդամենը Մարկ Տվենի հոլովակի վրա, որ հայերին գովում ա։ Какие у тебя сны։ Հələ դրա կեղտոտ բառերը գրած դրանից հետո դուք կարդացեք։ Հետո էլ դուք ասում եք, ինչ ես իրանց պատասխանում։ Ախր հիմա ես ձեզ ցույց եմ տալիս, դուք ուշադրություն եք դարձնում, բայց սա, երբ որ ես հələ հոլովակներ չէի անում, որ դուք էիք դնում վիդեոներ կամ չգիտեմ դուք դնում եք թե չէ, բայց հայկական էջերում երբ որ դնում էին վիդեոներ, սրանք գալիս էին այս սենց բաներ էին գրում, որ դեռ ես հոլովակ ընդհանրապես չունեի։ Իրանք մինչև էդ էին անում, էս էլ ա, էս պլանետան էլ որ գրել ա, դա էլ ա վրացի։ Ուրիշ տեղ էլ ա լիքը գրում, վրացի է, նայ։ Էլի սկիզբը չեմ կարդում իրա գրածը, տեսնում եք, հետո վերջում ասում ա. «Может, Марк Твен тоже армянином был»։ Այս սենց բաներ միշտ են գրել, բոլոր հոլովակներում, երբ որ ես դեռ չկայի։ Էս Մարի Մարին էլ Վրաստանի հայ ա, ուրիշ տեղեր լիքը գրել ա, նայ, գիժանդեր, ճաշակիդ քեզ։ Այ կլոուն իսկական, որ դուք մեռելի շորեր եք միշտ հագնում, միշտ սևերի մեջ եք ման գալի, գիտեք ճաշակով եք, անճաշակներ։ Ձեզ գույն չի էլ սազում, որտեւ չգիտեք գույներ օգտագործել։ Մեռելի մեջ մենակ մտնեք դագաղի մեջ ու պրծնեք, էդ ա ձերը։ Ուրիշ տեղեր էլ ա լիքը վատ բաներ գրել։ Գայանեի հոլովակի վրա, Գայանեն իրան պատասխանել ա իհարկե շատ ճիշտ։ Իսահակյան Գայանեն որ գրել էր, ընդեղ էլ էր գրել, իբր թե միտք էր արտահայտում։ Ու սաղ տեղերը մենակ տեսնեք, որտեղ հայերի մասին լավ հոլովակ ունեմ, գնում ա այնտեղ վատ բաներ ա գրում այս սենց։ Հետ գրել գրել ա ու ինքն էլ ինքն ա ինձ բլոկել։ Իրան թվում ա թե որ բլոկել ա, փախել ա, էլ իր ասածը կմնա։ Մենակ ես եմ տեսնում։ Դուք որ հիմա գնաք էս հոլովակը ստուգեք, դուք իրա քոմենտը չեք տեսնի։ Եթե ես իրան բլոկում եմ կամ ինքը ինձ բլոկում է, մենակ ես եմ իրան տեսնում, դուք արդեն չեք տեսնում, բայց էշ ա էլի չի հասկանում։ Սրան թվում ա գնացել ա սա հոլովակների վրա, որտեղ Հայաստանն եմ գովում, լիքը վատ բաներ ա գրել ու ինձ բլոկել ա, մտածելով, որ սաղ կտեսնեն ու տենց էլ կմնա իրա գրածը։ Էս մեկն եմ ցույց տալի, այն մյուսները արդեն չկա, չեք տեսնում դուք։ Էս վատացել են, էս աղջիկը մայմունան, ինքը ասիցինկա է։ Մենակ ասիցինկեքը ու աբխազներն են կարողանում տուտուցներին լավ տեղը նստացնեն, ժողովուրդ, դուք տենց չեք կարողանում։ Այ իրանից սովորեք, որտեղ իրան տեսնում եք, լավ օդ ա հանում։ Այս էլ ա Վրաստանից, նայեք։ Мы, армяне, очень любим море и мандарины, չուչխելու, խաչապուրի, լոբիո։ Հասկացաք, ժողովուրդ։ Հոլովակս էլին հիշացնում է Մարկ Տվենի բառերն են հայուհիների մասին։ Ինչի ա եկե սենց բան գրում։ Դուք տեսնում եք, ինչքան շատ են Վրաստանի վրացիները ու Վրաստանի շուռ տվածները։ Էլի եմ ասում, մենակ շուռ տվածներն են, որովհետև իրանց շատերին հենց այստեղ պատասխանում են հենց Վրաստանի իսկական հայերը, որ իրանց լավ են ճանաչում, լավ բերանները փակում են։ Բայց ասում եմ, ժողովուրդ, էս էլի տեսեք, ցույց եմ տալիս իմ հոլովակն ա դրա Մարկ Տվենի մասին։ Այդ հոլովակի վրա գալիս են, գրում են.